Բարև ձեզ հայրենակիցներ, եթերս խնդրում եմ շատ, շատ ու շատ տարածել, որովհետև շատ կարևոր է, այդ թվում նաև ձեր համար։ Ոնց որ մենք այդ պատմության մեջ ընկել ենք, հիմա այդ պատմության մեջ կարող դուք ընկնեք։ Դրա համար եթերը տարածել է պետք, որպեսզի համապատասխան ականջներին այս ասածս հասնի։ Հիմի ասածս հետևյալն է, քանի որ միացողներ չկան, ես սկսեմ, հետո ոնց որ ինչ կստացվի։ Կնոջս ձեռքը շունն ա կծել ու լավ ա կծել, ինձ փիս ա կծել։ Հետևաբար տարանք հիվանդանոց, սրսկումները համապատասխան արվեց և հետո պարբերաբար հարկավոր է, որ ինքը ստանա որոշակի պատվաստանյութեր։ Ուղղորդեցին պոլիկլինիկա, երբ որ պոլիկլինիկայի հետ մտանք կապի մեջ, պարզվեց, որ պոլիկլինիկան չունի, մեր պոլիկլինիկան չունի այդ պատվաստանյութը, պարբերաբար ստանում են, բայց շատ արագ սպառվում է։ Սկսեցինք քաղաքում մեկ հետաքրքրել, պարզվում է նույն վիճակն է ամենտեղ։ Այսինքն մի քաղաքում, որտեղ անհավանական մեծ քանակությամբ թափառական շներ կան, այդ հələ մեր շունն է կծել մեր կնոջս։ Քաղաքում, որ այդ անհավանական քանակությամբ թափառական շներ կան, որոնք պարբերաբար հարձակվում են բնակիչների վրա, այդ թվում նաև երեխաների վրա, մենք փաստորեն այսօր անընդհատ այդ մարդկանց առողջության հետ կապված, այսինքն կոնկրետ իրանց կյանքի և առողջության սպառնացող իրավիճակի մեջ ենք, ինչի համար, որ այդ կատաղության դեմ կամ այդ չգիտեմ ինչի հետ կապված պատվաստանյութերը մենք չունենք։ Իմ հարցս ես ուզում եմ տամ այդ մի հատ շլդիկ շաշ կա, որ Անահիտ Հովհաննիսյան զիբիլը, այդ որ առողջապահության նախարար է ու բժշկական ընդհանրապես կրթություն չունի։ Այն որ ամեն անգամ, երբ որ իրան հարց են տալի, ղզղնում է ու աչքերը ավելի շատ են շաշանում, տենց ուրախությունից, որ իրան հարց են տվել ու սկսում է էշ խոսալ, էլի, որովհետև կրթություն չունի այդ ոլորտում, էլի։ Այ ուռուդի մեկը, այ անասուն շաշ։ Էս ի՞նչ ա կատարում քո նախարարությունում։ Ի՞նչ ա նշանակում, որ առաջին անհրաժեշտության պատվաստանյութերը այսօր չկան։ Սա ի՞նչ ա իրանից նշանակում։ Մի հատ ես ուզում եմ հələ հասկանամ, հարցիդ պատասխանն եմ ուզում ստանամ։ То այ Նիկոլ, այ Նիկոլայ, այ չգիտեմ ինչ, եսիմ ինչ պարերի մասնագետ ծաղրածու։ Էս ի՞նչ ա կատարում նախարարությունումդ։ Հա, արա։ Ելել ես այն ազգային ժողովի ամբիոններում ինչ որ պարեր ես սպառում, ինչ որ շարժումներով, անասուն ապուշ էշ բաներ ես ասում։ Նախարարությունումդ ի՞նչ ա նշանակում, որ պատվաստանյութ շան կծելու դեպքում գոյություն չունի, արա։ 2-3 օր պիտի սպասես, էն էլ չես հասկանում, երբ որ կստանան, դու կհասցնես գնաս այդ պատվաստանյութը ստանալու, թե ոչ։ Էս ի՞նչ ա նշանակում, արա։ Էս ի՞նչ ա վիճակը։ Ուրեմն բոլորիդ զգուշացնում եմ։ Աստված չանի, մի հատ կնոջս հետ մի բան եղավ, սաղը ձեր ընտանիքներով պատասխան եք տալու։ Ընտանիքներով հանդերձ պատասխան եք տալու, ես ձեր անասուն լավը։ Այսքանը։